15 միլիոն, 30 միլիոն բնակարաններ հենց ապրիլի 14-ին, 13-ին մենք քնչական կոմիտեյում էինք, եթե հիշում եք, 14-ի առավոտյան լրատվական այդ իշխանական կեղտոտ լրատվամիջոցը հենց ինտերնետնետեց այդ լուրը, որ մի քանի ծնող, իմ ընտանիքը եւս ստացել ենք 15 միլիոն դրամ բնակարան, այդ այնքան հեշտ է ճշտելը, այնքան հեշտ է։ Ու նորից այդ լուրը հիմա վիդեո տարբերակով պտտվում է ամբողջ համացանցով մեկ, ուրեմն ուզում եմ մաղթանք բոլորին, այն Նիկոլ սատարողներին, այն նիկոլական կայքերին, ուզում եմ, որ Նիկոլի երջանիկ ապական ձեր բնակարաններ, ձեր ընտանիքներ եւս այցելի, որ այդ դեպքում դուք հաստատ գիտեմ կվաճառվեք, մենք չենք վաճառվում։